真的。Bana. Թե ոնց է լինում ադրենալինի պակասը ոմանց մոտ, իսկ ոմանց մոտ էլ ինչպես Էրժոյի մոտ էքստրեմալ հաղորդումներ նայելու ձգտումը։ Էրժո, տեսա ինչ արագություններ։ Խելոք, խելոք, всё, я, что? Դու տնական խելոք դասիակված ունես, դու չես ես ուզում։ Արի լավ, գնացինք, արի։ Խուճուճ։ Արիստե։ Չի գալի։ Ինքը պետքա իր ադրենալինի պակաս լրացնի։